Parkinson, sergite ca istor, iesu mie ta mi bani masin hosam, e verciun bolorit hamar agot ke manele vor duc hascanak. In ce hamar aisor hos ke genum, e vin ce hamar inca agot canelu. Gors care kilo stasiror duluh, iar sunt ce ort hoscum grevața. Ain Iisus Iisus vor nazaretice, te inșpes neran astvați, surpokov e vzoruciunov oțeț, vor man iegav bari anelov, iev satanei bolor, harastar asta ne prășkelov, vor te vastvați neraeteș. Asohos ca suma astvați neraeteș, vor vedem na oțeler aneran. Aisor Iisus așharivre arețaim bana tirociociunov. Arans tirociociunov, voci mi ban hnara vorci. Ինչպես էս խոսքի մեջ գրված է այն Հիսուսը, որ Նազարեթից է, ինչպես նրան Աստված սուրբ հոգով եւ զորությամբ օծեց, ով հավատում որ ինքը սուրբ հոգով մկրտված է, ով գիտի, ով հավատում որ Աստված կարող է սուրբ զորությամբ օծի, գիտեք, մկրտված լինելը մեկը, օծված լինելը երկուսը, Տերը ուզում է, որպեսզի ամեն մեկը օծված լինեք, Տերը ուզում է, որպեսզի ոչ թե դուք կործանվեք, այլ իրականում փոխեք այս աշխարհը, դա Տիրոջ կամքն է, սիրելիներս, կա երկնային օծություն ձեզ համար, ամեն մեկիդ համար. Ca երկնային օծություն ձեզ համար, որը գալիս է երկնքից, թափվում է երկնքից. Գիտեք, այս նկարի մեջ նկարված է, որ ինչ որ մեկը լցնում է մի բան, գիտեք, հոգևոր է սա, կարող դու չտեսնես, կարող դու չզգաս, բայց Տեր ուզում այսօր քեզ օծի. Առանց օծության ոչ մի բան չես կարողանես. Շատերը այսօր ուզում են ազատագրվել, շատերը ուզում են այսօր փրկվել, շատերը ուզում են իրականում ինչ որ մի բեռ իրանց վրա ընկնի, հավատացեք մի բան, առանց Հիսուսի չեք կարող. Սիրելիներս, լսեք ուշադիր մի բան ասեմ. Ինչքանով է հնարավոր առանց բժշկի կուրաղի գտապը վիրահատես, ինչքանով է հնարավոր առանց բժշկի ինչ որ մի վիրահատություն կատարես, դա հնարավոր չէ. Այդպես էլ շատ անգամ մենք ուզում ենք առանց Քրիստոսի ինչ որ մի բան որ մեզ հետ կատարվի, բայց Քրիստոսին մենք պետք է լիովին վստահենք, մենք պետք է լիովին հավատանք, որ նա է մեր բժիշկը, նա է մեր օգնականը եւ նա քեզ բաց չի թողի։ Շատ անգամ դու մտածում ես, որ նա ինչ-որ մեկի աստվածն է, բայց Հիսուսը քո աստվածն է, նա քեզ սիրում է, նրա զորությունը քեզ հետ է։ Գիտեք, այսօր ես աղոթում եմ մարդկանց համար, լսեք ուշադիր սիրելիներս, լսեք ուշադիր, երբ որ դուք ընկնում եք, սայթակում եք մեղքի մեջ, դուք մտածում եք, որ Աստված վերևը նստած ու ասում է, ես հիմա իրան կպատժեմ, թե ասում է, իմ զավակը ստկարության մեջ այս իրան կոգնեմ։ Գիտեք, շատ անգամ մենք Հիսուսին չենք ճանաչում, մտածում ենք, մեկից սայթակեցինք, հիմա Աստված մեզ կպատժի, մեզ կծեցի։ Լսեք, Հիսուսը այդպեսին չի, նա մահացավ, որպեսզի դու մեղքերի թողություն ունենաս, նա մահացավ, որպեսզի դու բժշկված լինես։ Եթե ընկել ես տկարության մեջ, Աստված չի ասում, չի մերժում և գլուխը չի թեքում քեզանից, ասում է, իմ զավակս տկարության մեջ է, իմ զավակս ընկավ։ Գիտեք, դա ինչի նման, երբ որ աշակերտներին ասեց, Ղազարոսը մեռավ, ոչ թե ընկավ, այլ մեռավ։ Այսօր շատերդ մի գուցե հոգևոր մեռացեք, մի գուցե աղոտ կարդալ չկա եւ մեղքերի մեջ ապրում եք, գիտեք Հիսուսը ինչ ասում ձեզ, նա չի ասում, որ նա մահացավ, նա ասում է, իմ զավակը մահացավ, ես կգնամ հարություն կտամ նրան, գիտեք այսօր երկինքը ուզում է քեզ հարություն տա, Տերը ուզում է իր օծությունը թափի քեզ վրա, Տերը բարի Աստված է, լսեք ուշադիր, ես զգում եմ իմ սրտում պետք ասեմ դա, Սիրելի եկեղեցի, մեկ անգամ մի շնասող կին բերեցին Հիսուսի մոտ, նա օծված էր տիրոջից, Հիսուսը, լսեք ուշադիր, մի շնասող կին բերեցին Հիսուսի մոտ, եւ ասեցին, վարդապետ, ինչ անենք, գիտեք, եթե այսօր նա ընկներ մի կրոնական եկեղեցի եւ հարստային հովներին եւ կամ ծառայողներին, ինչ անենք, ես չգիտեմ ինչ կանեն, մի գուցե կնշանակեն, կհանեն, ինչ որ մի բան կանեն, վարդապետ, ինչ անենք, բոլորը մտածում էին, քարերը ձեռքերը վերցրած, որ կասի խփեք, նրանք մեղքի մեջ են, որովհետև բոլորը կնոջն էին միայն բերել, տղամարդուն չէին բերել, եւ Հիսուս ասեց առաջի քարը, թող քսի այն մարդը, որ մեղքի գործը, բոլորը գնացին, մնաց Հիսուսը, գիտեք ով մնաց, միակը, որ կարար քար գցեր, միակը, հիմա ուշադիր, ուշադիր լսեք, Հիսուսը հարց է տալի, Կին, ուր են քեզ մեղադրողները, ասում է, չկան, ասում է, ես էլ չեմ մեղադրում, գնա այլևս մեղքի գործի, այդքան հեշտ, այդքան հեշտ ներեց, հավատացեք, այդ կինը հաստատ էլ մեղք չէր գործի, Քրիստոսի հետ հանդիպեց, մենք պետք է Քրիստոսի օծությունն ենք հանդիպենք Տիրոջ հետ,
Se znaim masam tere asas voch kronakan ashkhara aitkan heshcherneri. Aistegh shatere lats ein linum. Kotervum ein. Hisus asuma ko masin im zamak zavakes enkav. Kagnam yev kbartsasnem yes neran. Առաջին Հովհանես 2:27 Եվ այն օծությունը, որ դուք նրանից ընդունեցիք, բնակվում է ձեզանում։ Շրջվի կողքին դասա քեզանում է բնակվում։ Որտեղից մանկանք։ Գիտեք, ես զարմանում եմ մարդկանց վրա, որ գնում են տարբեր քաղաքներ, տարբեր տեղեր օծություն ձեռք բերելու համար։ Որ ինչ-որ միտեղ օծություն են բաժանում։ Խոսք ասում է, բնակվում է ձեր մեջ։ Լսեք։ Հրաշքը ձեզանից հեռու չի։ Կրկնում եմ։ Հիմա մտածի մի մեծ հրաշքի մասին, որ դու պետք է ստանաս։ Պրոստը մտածի։ Բոլորիդ կյանքը դեռ առջևում է։ Մտածի այն հրաշքի համար, որ պետք է ստանաս։ Եվ ասո խոսքը գիտեք ինչ ասում, հրաշքը քեզանից հեռու չի։ Դա քո շուրթերի վրա է եւ քո սրտի մեջ է։ Դու ասես իմ մեջ հրաշք կա։ Այո։ Մի բան ասեմ ձեզ, որ խնձորի ծառը կտրենք, մեջը խնձոր կգտնենք, եթե արմատներով հանենք, մեջը խնձոր կգտնենք, բայց կա չէ, այդպես էլ քո ներսում հրաշքը տիրոջից, մի օր դա կպայթի, մի օր դա քեզանից դուրս կգա, չսպասես կողքինիցը, չսպասես պետությունից, չսպասես մեկից, Տերն է քո հրաշքը, Տերն է քո հրաշքը, որ բնակվա քո ներսում։ Եվ այսպիսով այստեղ գրված այսպես. Եվ այն օծությունը, որ դուք նրանից ընդունեցիք, բնակվում է ձեզանում, դուք պետք չունեք, որ մեկը սովորացնի ձեզ, այնպես այն օծությունը սովորացնում է ձեզ, ամեն բանի համար ճշմարիտ էլ է եւ սուտ չէ, եւ ինչպես նա սովորացրեց ձեզ, կացեք նրանում։ Մենք ստացել ենք օծություն Տիրոջից, եւ խոսքը ասում է այն օծությունը, որ ձեզ վրա է, մնացեք դրա մեջ, նա ձեզ կսովորացնի ամեն ինչ։ Շատ անգամ մտածում ենք, որ մարդը երբ կսովորացնի մեզ օծություն։ Գիտեք, այստեղ իհարկե նկարի մեջ սա Դավթի խորհրդապատկերն է, որ նրան օծում են։ Իրականում, բայց Տերը քեզ օծում է։ Այսօր մենք աղոթելու ենք ձեզ համար։ Դրանից հետո նա փոխվեց, ուրիշ մարդ դարձավ։ Նա Գողիաթին սպանեց։ Գիտեք, Երևակայի Գողիաթ, որը Իսրայելի զորքը չկարողացավ սպանի, օծված Դավիթը սպանեց դրան։ Գիտեք, ես այսօր ուղղակի եմ ձեզ ասեմ, որ դուք օծված եք Տիրոջից։ Այստեղ ձեզ օծողը Տերն է։ Առաջին Հովհանես 2:20 Եվ դուք օծություն ունեք այն Սուրբից եւ ամեն բան գիտեք, մենք ունենք օծություն նրանից։ Մենք ունենք օծություն նրանից, այն Սուրբից, Հիսուսից։ Ով ավարտում, որ ինքը սուրբոգով մկրտված եւ օծված է Տիրոջից։ Դուք ունեք դա, սիրելիներս։ Հիմա ման են գալիս աղբյուրը որտեղ է, Տերը օծել է ձեզ։ Նա կբժշկի ձեր սիրտը, նա կբժշկի ձեզ Քրիստոսի արյան զորությունը։ Լսեք, Լեսթեր Սամբրելը, որը իմ հոգևոր պապիկս էր, նա ամերիկայից էր, բայց իմ բախտը բերեց, որ մինչև նրա երկին գնալը ես կարողացա քայլեմ նրա հետ։ Մեկ անգամ մենք հավաքված ենք միտեղ եւ Լեսթեր Սամբրելը ասեց. Մարդիկ գիտեն ատոմային ռումբի զորությունը, մարդիկ գիտեն ամեն տեսակի զենքերի զորությունը, մարդիկ գիտեն ֆինանսական զորությունը, բայց չգիտեն Քրիստոսի արյան զորությունը, Քրիստոսի արյան զորությունը, սիրելիներս, որը ձեզ վրա է, ոչ թե այսպես, գիտեք ինչ, դա շատերը մտածում են, դա շամպունի նման է, որ մաքրում է եւ հետո նորից կեղտոտվում են, ոչ, Քրիստոսի արյան զորությունը այնքան ուժեղ է, որ քեզ մաքրում է, քեզ երկինք է տանում, քեզ զորացնում է, քեզ օժեղացնում է եւ դու դառնում ես Տիրոջ երազանքի մարդը, փառք Հիսուսին։ Տիրոջ զորությունը։ Եվ այսպիսով Եբրայացի 1:9 Սիրեցիր արդարությունը եւ ատեցիր անօրենությունը, սրա համար օծեց քեզ Աստված, քո Աստվածը ուրախության յուղով ավելի քան թե քո ընկերներին։
Ով այստեղ սիրում արդարությունը, խնդրում եմ ձեր բարձրացրեք։ Ով է սիրում արդարությունը։ Հիշեք, ով է հիմա ձեր բարձրացրել։ Դա դու ես։ Հիշի, որ դա դու ես, քո մասին այստեղ գրված, երկրորդ մասը։ Գրածա սիրեցիր արդարությունը, ատեցիր անորոշությունը, ով ատում անորոշությունը։ Կարևոր չի, որ մեջ ընկել ես, բայց ով ատում։ Կա այստեղ մարդ, որ սիրում է անորոշությունը պարզապես։ Մեկը հանկարծակի է ձեռքը բարձրացրել։ Կա այստեղ մարդ, որ սիրում է անորոշությունը։ Չկա։ Դու սիրում ես արդարությունը։ Գիտեք, սատանան քեզ ինչու է խափում, որ դու սայթակել ես, որ վերջ քեզ փրկության չկա, բայց եթե դու սիրում ես արդարությունը, ատում ես անորոշությունը, Տերը օծում է քեզ ուրախության յուղով, եւ հիշեք, Տերը այսօր ուզում է քեզ լցել ուրախության յուղով։ Դա Տիրոջ կամքն է քեզ համար, Տիրոջ հոգին քեզ վրա է։ Հիսուսը եկավ այս աշխարհ արտասանեց այս բառերը, Տիրոջ հոգին ինձ վրա է։ Ահա քո ներսում ինչ է կատարվում, սերներս։ Շատ անգամ մենք մտածում ենք խնդիրները, որ գալիս են մեզ վրա, մեր անկումները, որ մեր հին կյանքն ենք մտածում, մտածի սրա մասին, որ Տիրոջ հոգին քեզ վրա է եւ Տիրոջ ազգությունը քեզ վրա է։ Հալելույա։ Գիտեք, ես արդեն ուզում եմ շտապեմ աղոթելու։ Ղուկաս ավետարան 4:18, Տիրոջ հոգին ինձ վրա է, Հիսուս ասեց, այս նկարանալով լսեք, Տիրոջ հոգին ինձ վրա է, որի համար է լոծեց ինձ, նա ինձ ուղարկեց աղքատներին ավետարանելով, սրտով կոտրվածներին բժշկելու։ Գիտեք ինչ, ով ավետարան Տիրոջ հոգին ինձ վրա է, հիմա պայեք ձեռքերներդ, ուշադիր, ուշադրի լսեք հիմա, պայեք ձեռքերներդ, դուք հավատում եք, գիտեք, ոչ թե հավատում եք, գիտեք, որ Տիրոջ հոգին ձեզ վրա է, ինչի համար է ձեզ վրա, որ պարզապես լեզուներով աղոթեք, ոչ, նա ուղարկել է ձեզ ավետարան քարոզելու, նա ուղարկել է ձեզ բժշկելու և ազատագրելու, հերիքա, մտածես քո մեղքերի մասին, մտածի ուրիշների փրկության մասին։ Այսօր մարդիկ ավելի հրապուրված են սատանայի հակաքրիստոսի գալուստով, քան հրապուրված լինեն փեսացուի գալուստով։ Ողջ քրիստոնյական աշխարհը մտածում է, երբ հակաքրիստոս կգալու, եւ գիտեք, նստած վախենում են, Աստված մեզ վախի հոգի չի տվել, Աստված մեզ արուցի հոգի է տվել, հակաքրիստոսը երբ ուզում է գա, բայց քեզ վրա Տիրոջ հոգու զորությունն է։ Տիրոջ հոգին քեզ վրա է։ Սաղմոս 45:7, դու սիրում ես արդարությունը եւ ատում ես անորոշությունը սրա համար, ով Աստված օծեց քեզ, քո Աստված ուրախությունը յուղով ավելի քան քո ընկերներին։ Այն ընկերներդ, որ պարզապես աշխարհի մեջ են եւ քեզ կծաղրեն հավատքի համար, ում են այդ ծաղրել հավատքի համար։ Գիտես ինչ, ավելի է քեզ օծել Տերը։ Մենք ապրում ենք սարսափելի ժամանակներ։ Գիտեք ինչ ժամանակ է գալիս, որ քեզ ծաղրելու են եւ ասեն, դու արդեն 18 տարեկան ես, 17 եւ ընկեր չունես, ոչ մեկ հետ չես քնում։ Եվ ոչ կո կուրսը կամ դասարն այդպեսի բան ասելու, որտեղ նրանք արդեն փչացած են լինելու։ Գիտեք բոլորին ինչ ասեք, ասեք, ես ամեն րոպե կարող եմ ձեր պես դառնալ, բայց դուք չեք կարող ինձ նման դառնալ, իմ մեջ Տիրոջ հոգին է։ Սելիս եղիր անձ ամբողի մեջ։ Կրկնում եմ, եղիր անձ ամբողի մեջ։ Չդառնաս ամբող եւ դուրս չգաս անձի դեմ։ Տերը քեզ օծել է, Տերը քեզ զորացրել է։ Գիտեք, Աստծո խոսքը ասում է, ես քեզ վրա կգա առաջի Թագավորած 16 եւ քեզ վրա կգա Տիրոջ հոգին եւ նրա հետ մարգարեություն կանես դու և կփոխվես, ուրիշ մարդ կդառնաս։ Ասա ուրիշ մարդ։ Ում վրա եկել Տիրոջ հոգին, դե եկավ ժամանակ ուրիշ մարդ դառնալու։ Գիտեք ինչ ասա կոչում լիովին տրանսֆորմացիա։
Գիտեք, Աստված ունի անգլերեն լավ խոսքա, Սուպերմեն։ Պատկերացնում եք, մտածի միգուցե այստեղ եկել ես գյուղից եւ քո գյուղում քո պապիկը, տատիկը, հայրիկը, մայրիկը բոլորը հող են մշակել։ Եվ դու մտածում ես, որ դու էլ շարունակելու ես այդ գործը, գյուղում ապրելու ես։ Բայց այսօ խոսքը ասա տիրոջ հոգին վեր որ կգա, ուրիշ մարդ ես դառնալու, դու զորություն ես ունենալու։ Հիսուսը եկավ, գիտեք ինչ տրանսֆորմացիայի մասին խոսած, փոփոխության մասին։ Ասում է, հիմա անով հիմա դևեր կքշեք, հիվանդներին կբժշկեք, օձեր վեր կառնեք, մանդե խմեք, ձեզ ոչ մի բան չի լինի, որովհետև դու իմ զորության մեջ ես։ Ահա եւ փոփոխություն, ուրիշ մարդ ենք դառնում ենք։ Ես մեկի մասին կասեմ, նրա անունն էր Եղիսե։ Եղիսեն հող էր վարում։ Ահա եւ նկարը։ Պատկերացրեք, սա Եղիսեն է, պատկերացրու սա դու ես։ Մի օր Եղիան եկավ նրա մոտ, եւ գիտեք ինչ արեց, վերարկուն գցեց Եղիսեի վրա։ Ես հիմա կարդամ այստեղը։ Այս նկարը թող մնա, եւ ես ձեզ կարդամ այստեղը։ Երրորդ թագավորած 19:19 Եվ այնտեղից գնաց եւ գտավ Սապատի որդի Եղիսեին, եւ նա վար էր անում իր առաջին 12 լուց ես, եւ ինքը 12-ի հետ էր։ Եվ Եղիան անցավ նրա մոտ եւ իր վերարկունքը ցեց նրա վրա։ Գիտեք, որ Եղիսեի մասին եմ խոսում։ Ես ես ասեմ, որ անգամ երբ որ մեռավ, ոսկորները կպան ուրիշ մեռելի ոսկորները եւ այդ մեռելները հարություն առան։ Նորից կրկնում եմ, երբ որ ինքը մահացավ, իր ոսկորները կպան ուրիշ մեռելի եւ այդ մեռելը հարություն առավ։ Գիտեք, որ Եղիսեի մասին եմ խոսում, որ պետությունը փոխեց։ Գիտեք, որ Եղիսեի մասին եմ խոսում, որ ջուրը քաղցրացրեց, լիովին ջուրը քաղցրացրեց։ Գիտեք, որ Եղիսեի մասին եմ խոսում, որ ջրերը կանգնացրեց, որ Նեմանին բժշկեց։ Դուք ասեք, նա այդպեսի զորավոր էր, ոչ զորավոր չէր, այսպեսին էր, բայց երբ որ եկավ Տիրոջ օծությունն եւ Տիրոջ զորությունը, նա լիովին ուրիշ մարդ դարձավ։ Մենք այստեղ Տիրոջ բանակն ենք, սիրելիներս։ Այսօր ես աղոթելու եմ ձեր ամեն մեկի համար։ Գիտեք ինչ, ես երկար ձեռքս չեմ դնելու աղոթելու, եթե Տերը խոստվես կասեմ, ես պարզապես ձեռնադրելու եմ ամեն մեկին։ Վաղը մեր կոնֆերանսը շարունակվելու առավոտից։ Գիտեք ինչ, ափսոս, որ այսօր առավոտյան ցերեկը չեք լսել, բայց լսեք, կընտրում եմ ինտերնետի մեջ կա։ Հիմա հազարավոր մարդիկ մեզ լսում են։ Ես նայեցի իշխան մարդակարոզները լսում, գիտեք 7000 մարդ էր միացել քարոզները լսում։ Սիրելիներս, վաղը, վազելով եկեք այստեղ։ Գիտեք ինչ կա, եթե ուզում ես մի խնձոր ուտես, հերուստացով չես կարող խնձոր ուտես, պետք է ուտես։ Այստեղ օծություն կա, այստեղ զորություն կա, ես հիմա ձեռնադրելու եմ, բայց իրականում դուք տանն եք։ Խոսում նրանց համար, ովքեր Երևանում են, նստած են այստեղ, կամ Հայաստանի մեջ են, վաղը առավոտից եկեք այստեղ, և Տիրոջ զորությունը ձեզ էլ ակպնելու։ Հենց առավոտից ժամանակ ծախսի Տիրոջ համար։ Իրականում ձեր կոմֆորտից դուրս եկեք, եկեք, լուրջ եմ ասում, չեք աղքատանա, չեք օգնի, Տիրոջ զորությունը կվերապրեք։ Տերը օծել է քեզ նոր յուղով, Տիրոջ զորությունը քեզ վրա է։ Խնդրեմ, փառաբանությունը եկեք այստեղ, ես գրել եմ շատ տեղեր, բայց սրտումս չկա ընդհանրապես ավելի խոսամ։ Մենք պետք է Տիրոջ զորությունը այսօր հրճակենք ամեն մեկիդ վրա։ Շարշարկը կանգնեք, ես պարզապես կձեռնադրեմ, ուրիշ մարդ ես դառնալու։ Այսօրվանից սկսված, վաղը գաս լիովին փառաբանող, որպեսզի Տիրոջը փառաբանես, Տիրոջ զորությունը քեզ վրա ալի։ Շատերդ մտահոգված եք ձեր ծնողների համար կամ ինչ-որ կորած բաների համար։ Գիտեք, երբ որ սավողը օծվում էր, գիտեք մի բան ասեց, մարգարեն օծեց և ասեց, հորը տեշերը գտնվել են։ Համ օծվեց, համ խնդիրը լուծվեց։ Դավիթը համ օծվեց, համ Գողիաթը մեռավ։ Ասա Գողիաթ, ասա Գողիաթ, գիտեք ով էր Գողիաթը։ Անեծք էր Իսրայելի համար, բայց մեծ օրդնություն Դավթի համար։ Հավատացեք, չլներ Գողիաթը, Դավիթը տենց հայտնի չէր լինի։
Goghiate vor kangnatsa kho demə, kho khmtirnere, gidek inchi amara, kes barsastnelu amar. Voch mek cher karogh Davtin aypes barsastnel, ishkan Goghiate barsastrets. Sirnes, yekav kho zhama. Yekav kho zhama. Ովքեր ճամբար են գալու, մենք հետո շարունակելու ենք, իհարկե ցավոքսիտի մենք շատ տեղեր չունենք, բայց հենց տեղեր ունենք, որ մնացել է. Այս ամառը զորության ժամանակ է. Գիտեք, մենք ինչ ենք ուզում այստեղ, մենք ունենք մեր եկեղեցում 600 տնային խմբակ, 630 տնային խմբակ ունենք Երևանի մեջ. Գիտեք, այս տարի ինչ ենք ուզում անենք, 200 երիտասարդական տնային խմբակ ենք ուզում բացենք. Կա այստեղ մարդ, որ պետք է դառնա երիտասարդական խմբակի ավակ. Կա երկու դեպք. Կամ կասես, ես ինքան մեղավոր եմ, մեղքերը շատ է, ավելի կշատանա, մտի ծառայության մեջ. Գիտեք, Դավիթը եւ ընկավ, երբ որ պատերազմի չգնաց. Ով ասում իր բեր Աստված վերցնի. Բայց դու կարաք վերցնել Քրիստոսի բերը. Verse Christos iberă. Inci or gorța are chirea mare. Avetara în carosec. Hai să ca ieri ta sarnești. Era încadiat în aia hambache să ască stră. Ha. Tas? Tu, Mariam? Ercu. Urmă, mega asma pastă în aia hambache m-a ască stră. Ieri ta sar tacic. Mi-o să ne stați amotova asma Ercu. Tu gândești să te șpati va Ercu în aia hambache. Ուրիշները մեկն էլ չեն հասկացրել։ Այս եկեղեցու, եթե ոչ առաջի, այ երկրորդ տնային խմբակը ես եմ սկսել։ Այս եկեղեցու, երրորդ տնային խմբակը, նորից ես եմ սկսել։ Այս եկեղեցու, չորրորդ տնային խմբակը, նորից ես եմ սկսել։ Այս եկեղեցում ես սկսել եմ մոտավորապես 15 տնային խմբակ։ Այսօր որ լինենք Ապսոս նկարներից չեմ տվել։ Մեր եկեղեցու 95% աշխարից է։ Ով այստեղ աշխարից ու իր ծնողները եղել են աշխարհի խնդրում ձեր բարձրացրեք։ Նայեք այստեղ։ Ես աշխարհում կանգնած քարոզում եմ մարդկանց, փողոցներից գալիս էին։ Գիտեք, այն օր ավակներին հարցրեց, ով ապաշխարե այն ավետարանչությունները, որ անցկացրել ենք։ Դուք չեք պատկերում, ինչքան մարդ ձեր բարձրացրեց։ Երբ որ տնային խմբակները սկսեցինք Այսօր մեր Էդիկ Պետրոսյանը իմ խմբակից էր, նա նահատակվեց Սիրիայում, նրա սպանեցին Քրիստոսի համար։ Մենք ունենք երկու նահատակ արդեն եկեղեցում։ Գիտեք ինչքան հպարտ եմ, որ իմ խմբակից է եղել, ես եմ նրան բեր փրկության։ Դու գիտեք ինչքան իմ խմբակից հիմա հովիվներ ու ծառայողներ կան։ 10-15 խմբակ, բոլորը ծառայող դարձան։ Ես իմ կյանքը նվիրում էի լիովին։ Մինչև այսօր էլ խմբակ անցկացնում եմ։ Գիտեք ինչ, Քրիստոսի բերը քաղցրա, Քրիստոսի լուծը թեթև է։ Առաջ եկեք այսօր սկսելու ենք այն մարդկանցից, ովքեր պատրաստ են պատասխանատվություն վերցնել տնային խմբակ իրականում, հետո մենք ասենք, ոնց սովորենք, ինչ անենք, պատասխանատվություն վերցնեն, տնային խմբակ անցկացնեն, երիտասարդներին փրկեն, խնդրում եմ վազեք առաջ, այս երկրի ընթացքում Հալելույա, միայն նրանք, հալելույա, մի շարքով